Բարո ձեզ, հարգելի հետևորդներ։ Ողջունում եմ ձեզ, դուք նոր թեմում եք։ Սա մեր ամենանոր այսօր ստացված, այսպես ասած, այսօր սկսվող ակցիաներից մեկն է, մի փոքր ծածրացնեմ ձայնը։ 55 դյույմ Hisense 4K Ultra HD Smart TV եւ ասեմ ձեզ, բավական հաջող առաջարկ է, որովհետեւ ունի սուպեր գին ակցիա։ Ակցիան գործել է միայն այս խմբականակի համար, արժե 289 000 դրամ եւ ներկայացնեմ պարամետրերը։ Ասեմ, որ բավական հզոր պրոցեսոր ունի։ Այստեղ կա YouTube եւ մենք հիմա YouTube-ով դիտում ենք 4K վիդեո։ Ինչպես տեսնում եք, 4K կետայնությամբ միացված է այն եւ բավական լավ իրեն արդարացնում է։ Ունենք ինտերնետ, ունենք LAN, ունենք Wi-Fi, ունենք smart հնարավորություններ, ունենք smart հեռակառավարման վահանակ։ Մի խոսքով, այստեղ կա iWi, այստեղ կա Netflix-ի հնարավորություն, կարող եք օգտվել իսկապես հաճույք ստանալ։ Ակցիան գործելու է, կարծում եմ, մինչև ամանոր, որովհետև այս հեռուստացույցները նախկինում արժեցել են, եթե չեմ սխալվում, եթե հիշողությունս չի դավաճանում, 360 000-ի մոտ ինչ որ գին, մի քիչ ավել, մի փոքր պակաս։ Մոդելը կոչվում է A7 սերիան, այս ամոդելը մի փոքր երկար, այսպես ասած, խուճուճ անուն ունի, դրա համար չեմ արտասանում ամբողջությամբ, բայց շատ հեշտ կգտնեք նրան վերկայքում, փնտրելով A7 Hisense մոդելային շարքը։ Եվ ասեմ, որ տեսեք, բավական գեղեցիկ եւ բավական լավ հարմարեցված ոդք ունի, որին համար շատ մեծ տարածք պետք չէ նրան տեղավորել, այսպես ասած, եթե ձեր հենակը կամ հարմարանքը, որի վրա պետք է դնեք հեռուստացույցը, բավական մեծ մակերես չունի, նույնպես կարող եք մեծ հեռուստացույցը տեղավորել։ Եվ գույները նույնպես, տեսեք, ես հատուկ դրել եմ այնպիսի վիդեո YouTube-ում, որտեղ եւ ջուրն է շատ, եւ կոնտրաստը, եւ կանաչը, եւ արագ փոփոխվող, այսպես ասած, գույները, լույսերը ինքը ամբողջությամբ իրեն արդարացնում է։ Եվ գինը նույնպես, հիշեք, 289,000 դրամ այս ակցիայի շրջանակներում, 140 սանտիմետր անկյունագիծ, բրենդային Hisense, եւ ասեմ, որ նոր մոդելներից է, բավական հաջող ստացված մոդելներից է, արժի օգտվել։ Եթե պլանավորում եք մինչև ամանոր գնել հեռուստացույց, սա կարող է ձեր համար լավագույն ընտրություններից մեկը դառնալ։ Իդեպ ասեմ, որ մենք արդեն ունենք, ոչ թե ասեմ, այլ հիշեցնեմ, արդեն ունենք Android հավելվածը, որը մեկ հպումով ձեզ հնարավորություն կտա մինչև 415,000 ապրանքներին մուտք եւ մուտք ունենալ։ Այո, հա, մուտք ունենալ մինչև այդքան մեծ քանակի ապրանքներ։ Ահա մեր օպերատորը բավական լավ ներկայացնում է, կարծում եմ տեսնում եք, այստեղ ինչքան հաջող ստացված հեռուստացույց է։ Եվ երևի այսքանը։ Սպասում ենք ձեզ Note-ում, Rubinian 2.8 067 777 094 255 200, որի վրա աշխատում է նաև WhatsApp եւ Viber։ Կարող եք կապ հաստատել մեզ հետ, խորհրդակցել, նույնիսկ չայցելել, կարող եք խորհրդակցել եւ մենք առաքենք ապրանքը դեպի ձեզ։ Երևանում անվճար է, դեպի մարզեր չնայած 21,000 դրամը գերազանցում է, դեպի մարզկենտրոններ նույնպես անվճար է։ Դուք Note-ում եք, ես Ներսեսն եմ, սպասում ենք ձեզ Note-ում առայժմ։